Պաշտոնական Բաքուն հայկական կողմին կրկին սպառնում է նոր պատերազմով։ Շաբաթվա վերջին Ֆիզուլի շրջան կատարած իր այցի ընթացքում ասել էր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, ավելացնելով, թե Ադրբեջանը վերադարձնելու է իր տարածքները այնպես, ինչպես վերադարձրեց Լելեթեփեն։ Ալիևի սպառնալիքների սահմանին տիրող իրավիճակի հայ-ռուսական համատեղ զորախմբի, ինչպես նաև թեմայի շրջանում եւս մի քանի այլ հրատապարծի շուրջ զրուցելու ենք Կովկասի ինստիտուտի փոխտնօրեն քաղաքագետ Սերգեյ Մինասյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մինասյան, շնորհակալություն մեր հրավերանքներով համար եւ սկսենք թերևս այս ամենավերջին թարմ, հա, հայտարարությունից։ Դուք վերջերս, եթե չեմ սխալվում, մեկ ամիս առաջ ստուրիստներից մեկի ժամանակ հայտարարեցիք, որ աշնանկեսին արդեն հստակ կլինի, թե էսկալացիա գնում է, թե չի գնում։ Հիմա մենք արդեն աշնանկեսից մի բան էլ ավելին ենք եւ տեսնում ենք, թե ինչ հայտարարություններ են մասնավորապես գալիս Ադրբեջանից։ Ինչ կարող եք ասել։ Իրավացեք, իսկապես թվում է, թե այդպես կոչված հետ ապրիլյան շրջանը ավարտվեց եւ ռազմական եւ քաղաքական առումով նույն ձեւ ոնց որ սպասվում էր, մենք չունեցանք որևէ լուրջ առաջխաղացում դիվանագիտական, ասենք, ճակատում եւ ոչ էլ սպասվում էր իրականում։ Հետեւաբար ադրբեջանական կողմը որոշ ուշացումով միգուցե նաեւ փորձում է վերադառնալ այն, ասենք, ռազմավարությանը, որը որ նաեւ օգտագործում է միջև ապրիլյան իրադարձությունները։ Այսինքն էսկալացիան ոչ այն աստիճանի, որ անցնի ինչ որ լայնամասշտաբ ռազմական գործողությունների եւ նաեւ ապրիլյան իրադարձությունները նույնպես դա ցույց տվեցին, բայց ցածր եւ միջին, ասենք, ռազմական գործողությունների ընթացքը չի բացառվում եւ միջ այդ կարծում եմ ադրբեջանական կողմը եւ իր սեփական հասարակությանը պատրաստում է եւ միջազգային համայնությանը, որ այդ լարվածությունը պիտի ավելանա եւ բացի դրանից նաեւ կարծում եմ, որ այ վերջի իրադարձությունները եւ սահմանագծում նաեւ հնարություն են տալիս ադրբեջանական կողմին նախապատրաստվել, որոշ կուտակումներ կազմակերպել, ասենք, շփման գծում Լեռնային Ղարաբաղի շուրջ, որը որ կարա, եթե այդ նմանատիպ ինչ որ քաղաքական որոշում ընդունվի ադրբեջանի ղեկավարության կողմից, նաեւ օգտակար լինի հետագա էսկալացիա հետապների համար։ Պոմինացիան ապրիլյան քարորիա պատերազմից հետո երկու կողմերի նախագահները փաստորեն Սանտ-Պետերբուրգ եւ Վիեննա հանդիպումներից հետո Փարիզում հանդիպումը չկայացավ եւ հիմա էլ դեկտեմբերին ըստ ԵԱԿ-ի Մինսկի համանախագահներից մեկի ակնկալվում է դեկտեմբերի սկզբին Համբուրգում արտգործ նախարարների մակարդակով հանդիպում, որի ընթացքում թերևս եւ կքննարկվի, թե նախագահների հաջորդ հանդիպումը երբ է լինելու։ Այ ինչ կարող ենք մենք այս փուլում սպասել այսպիսի հանդիպումներից։ Կարծում եմ արդեն հասկանալ է, որ այն շատ համեստ սպասումները, որոնք որ կային եւ հայկական կողմերի եւ Մինսկի խմբի համանախագաների, ԵԱԿ-ի երկրների կողմից, որ ապրիլյան իրադարձությունից հետո գոնե հնարավոր կլինի որոշ չափով շփման գծում այդ վստահության, այդպես կոչված վստահության մեխանիզմների ինչ որ ձևով ընդլայնել, նույնիսկ ամենահամեստ այդ սպասումները երիտե չեն իրագործվում։ Եվ այդ առումով ցավոք սրտի դեկտեմբերյան հանդիպումը միգուցե կդառնա վերջին փորձը կամ փորձերից մեկը համենայն դեպս ինչ որ մի պայմանավորություն այս հարցում ձեռք բերել։ Եվ նաև հասկանալի է, թե գլխավոր պատճառ ինչի ադրբեջանական կողմը խուսակում դրանից, որտեվ դա ակնկալվում է նաև Բաքվում եւ ոչ միայն Բաքվում, որ դա այդպես կոչված ստատուս քվոյի ամրացման փորձ է լինելու։ Եվ ռուսական մամուլն է նաև մեջբերում էր, որ խաղաղապահ ուժերի տեղակայման հարցն էլ այստեղ այն ցավոտ խնդիրներից մեկն է, որ կողմերից մեկը իրականում, գիտեք, խաղապա զորքերի, ինչպես նաև այլ, ասենք, դրույթների, այդպես կոչված լայն շրջանակային պայմանագրի, դա այն փուլն է, որին մենք բավականին հեռու ենք, եւ նաև հետ ապրիլյան այդ դիվանագիտական պայքարը ցույց տվեց, որ մենք պիտի շատ հստակ հասկանանք, որ կա երկու բաղադրիչ, մեկը այդպես կոչված շփման գծում վստահության մեխանիզմների ստեղծումը, որը կարելի ասել որպես նախապայման պիտի լինի հետագա քաղաքական պայմանավորությունների վրա դուրս գալու փորձը, բայց մենք չունենք նույնիսկ այդ առաջին նախապայմանը, հետևաբար այն մնացածը, որի մեջ նաև մտնում է խաղապահ զորքերի տեղադրումը, դա ավելի քան հեռու նայող կամ հակառակը անիրատեսական ինչ-որ մի հեռանակարը բավականին երկար ժամկետ։ Ադրբեջանը ոչ միայն հիմա, այլ ընդհանրապես եւ հատկապես վերջի շրջանում ավելի ակտիվ հայտարարում է, որ
սպառազինությունները, զենքի արտադրությունը եւ գնումը եւ արտադրությունը անընդհատ շատացնելու է, այնքան ինչքան անհրաժեշտ է եւ վերջերս իմացանք, որ Պակիստանի հետ, հա, մի երկրի, որի հետ մենք ոչ մի դիվանագիտական կապ չունենք եւ ոչ բարեկամական կապ ունենք, փորձում են այստեղ լուրջ համագործակցություն անել եւ սա իհարկե միակ դեպքը չէ։ Մենք այս ամենին հակադարձելու ինչ մեխանիզմներ ունենք։ Գիտեք, Ադրբեջանը նմանատիպ քաղաքականություն վարում արդեն առնվազն 2006-2007 թվականից, այսինքն այդպես կոչված մեծ նավթի եկամուտները ստանալուց հետո, բայց արդյունքում մենք գիտենք, որ այդ մեծ նավթն էլ արդեն ավարտվում է, Ադրբեջանը գրեթե սպառում է իր ֆինանսական ռեսուրսները, այդ մրցավազքը փորձում է, ասենք, շարունակի։ Ես չեմ ասում, ես չեի ասի, որ մեծ առավելություն իրականում ստացել է։ Եվ բացի դրանից նաև վերջի այն ռազմատեխնիկական ձեռբերումները, որոնք որ եղան հայկական կողմի, այդում նաև այդպես կոչված Իսկանդերներից, Մերջեր եւ այլ զինատեսակների, Ադրբեջանում բավականին, ասենք, ես կասեի նույնիսկ խուճապային տրամադրություններ ստեղծեցին, որովհետեւ բացի կոնկրետ ռազմական առումով, որ ոչ սիմետրիկ, այդ բալանսի վերականգնման բավականին, ասենք, զգայուն փորձեր եղել հայկական կողմից, դա նաև բավական լուրջ քարոշչական, ասենք, հարված էր Ադրբեջանի համար, որը որ ասում էր, որ, ասենք, Հայաստանի վիճակի չէ այդ սպառազինություն մրցավազքը շարունակի, եւ հանգարց ստացվեց, որ Հայաստանը ձեռք բերեց որոշ զինատեսակներ, այդու նաև Իսկանդեր զինատեսակներ, որոնք որ իսկապես տարտաշրջանում որևէ անալոգ չունեն։ Հետևաբար շատ կարևոր է, շատ կարճ ժամկետում Ադրբեջանը ցույց տալ, որ այդ բալանսը ինքը վերականգնում է կամ առաջ է ընկնում, եւ այստեղ եւ Պակիստանի հետ ինչ որ հարվածային նոր զինատեսակների ձեռքբերման հարցն է, եւ նաեւ փորձ արվում, ասենք, Իսրայելի պաշտպանողական այդ ինչ որ հակահարթային համակարգերի ձեռքբերման փորձը, որը որ չնայած էլ չեմ կարծում, որ տեխնիկապես հնարավոր է օգտագործել հակազդելու, ասենք, Իսկանդերները։ Այդպես որ դա, սակայն մերջի մասով ասում էին, որ հակազդելու այդպես ինչ որ եթե չսխալվում նման մի, դա կարա հակազդի, բայց մենք պիտի հասկանանք, որ սվերչը դա ոչ թե այդպես կոչված ռազմավարական զսպման միջոց է, ոնց որ Իսկանդերն, այսինքն հասկանալի է, որ Իսկանդերների քաղաքական իմաստը ոչ թե ռազմականը, դա, ասենք, փորձել Ադրբեջանին զսպել հնարավոր էներգետիկ եւ տնտեսական օբյեկտները խոցելու առումով։ Սմերչերը դա մարտի դաշտի, գլխավորապես մարտի դաշտի զենք է։ Հետևաբար նույնիսկ եթե Ադրբեջանը մտածի, որ այդքան քանակով այդ իսրայելական զենքերը գնի, դա առաջինը շատ թանկարժեք հաջույք է, որը որ ես համոզված եմ, որ նույնիսկ Ադրբեջանը այս ֆինանսական վիճակում այդ մեծ քանակով զինատեսակներ գնի, եւ մյուս կողմից նաեւ ես կասում եմ շատ ձեռնտու կլինի հայկական կողմերը, որովհետեւ այդ հակա, ասենք, ազդեցման զենքի գինը ավել մի քանի անգամ ավելա, քան բոլոր հայկական կողմերի հրթիռային այդ համալիրների, ասենք, արժեությունը։ Հետևաբար այստեղ Ադրբեջանը ընկնում է ինքը իրան հյուծելու, ասենք, այդ վտանգի առջև։ Տեսեք, բոլորովին վերջերս սա լրիվ թարմ լուր է փաստորեն, Ռուսաստանի նախագահ հավանություն տվեց Հայաստանի հետ միացյալ զորախմբի ստեղծելու։ Սա ինչ է նշանակում, ընդհանրապես մենք այս զորախմբի տակ ինչ ենք տեսնում, որովհետև դեռևս հստակ չենք հասկանում, թե եւ ինչ։ Հասկանալի է։ Նո, առաջին ասեմ, որ իրականում նմանատիպ զորախումբ գոյություն ունի դեռ 90-ական թվականների վերջից, եւ Ռուսաստանի 102-րդ բազան, եւ գլխավորապես թուրքական ուղությամբ տեղակայված հայկական բանակի 5-րդ բանակային կորպուսը նմանատիպ ֆորմատ ունեցել են։ Այլ բանը, եւ դա նույնպես գաղտնիք չի, որ հասկանալի է, որ վերջի աշխարհակահաղական, ռազմական զարգացումները, Ռուսաստանի մտադրությունները եւ մտահոգությունները հետխորտային իր դաշնակիցների հետագա պայլաձևի հետ եւ մնացած այդ գործոնների մի կողմից, նաեւ Հայաստանի շարգերությունը նաև ստանալ լրացուցիչ արտոնյալ ռազմատեխնիկական համագործակցության Ռուսաստանից, եւ նաև ռուսական գործոնը գոնե թուրքական ուղությամբ օգտագործել, իր դերը խաղացին այս պայմանագրի կամ այս ոչ թե պայմանագրի, այլ ձևաչափի նոր պայմանագրային հիմքին գնալու առումով։ Բայց մենք նաև պիտի կոնկրետ հասկանանք, եւ որովհետեւ շատ կան նաև ոչ վստահելի եւ քաղաքանացված բոլոր կողմերից մեկնաբանություններ, խոսքը գնում է, որ Հայաստանում տեղակայված ռուսական ռազմակայանը, ռազմաութային եւ հակաութային միջոցները ռուսական ռազմակայանի,
Եվ Հայաստանի զինված ուժերի մի մասը, այսինքն 5 բանակային կորպուսներից միայն 5/3-ը եւ միգուցե նաեւ կենտրոնական ենթակայության որոշ զորա միավորումներ միավորում են այդ կազմա այդ զորախմբի մեջ, որի հրամանատարը պիտի լինի հայ գեներալ, որը որ խաղաղ պայմաններում ենթարկվելու գլխավոր շտաբի պետին Հայաստանը, այսինքն գլխավոր ռազմական ասենք պետին հայկական կողմից, իսկ եթե լինեն ռազմական գործողություններ, ապա այնտեղ ենթադրվում է, որ կամ նույնպես նման ֆորմատով պահպանվելու, կամ եթե ավելի լայն ռազմական ինչ-որ գլոբալ, ասենք, չգիտեմ, գործողություն լինելը, հնարավոր է նաև ենթարկվի Ռուսաստանի հարավային օկրուգի պետին. Այսինքն սա կարող ենք այսպես ենթադրել կամ չենթադրել, որ համաձայնագիրը որևէ երրորդ պետության դեմ ուղված չի լինելու։ Այդ պայմանագրում նման նշվում է, բայց ոնց որ եթե չեմ սխալվում, 3 ասել էր նորանշանակ պաշտպանության նախարարը, իհարկե իրականում, եթե ինքը գործելու է երրորդ ուժի դեմ, որտեվ դժվար թե մենք իրար դեմ կռվենք, հասկանալի է, որ այդ երրորդ երկիրը կամ Թուրքիանը, կամ Ադրբեջանը, կամ երկուսը միասին, որտեվ իրականում այն պայմանավորությունները, որոնք եւ պարտավորությունները, որոնք որ կա նաեւ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև, ենթադրում են, որ ռուսական ռազմակայանը եւ այդ հավի միացալ զորախումբը գործել է ոչ միայն թուրքական, այլ նաեւ, ասենք, ադրբեջանական ուղղությամբ, դա առաջին, եւ երկրորդը նաեւ իր մասը կազմող նաեւ հակաօդային եւ հակահրթիռային պաշտպանության համակարգը, ինքը բնականաբար սպեցիֆիկայից ելնելով այդ ոլորտի, նաև հնարություն է տալիս առնվազն հայկական կողմին նաև օթային սահմանի վերահսկողությունը եւ ինֆորմացիա ստանալ, օրինակ նաև ԼՂ-ի օթային սահմանի վրա։ Տեսեք, դուք ասացիք, որ բնականաբար երրորդ ուժի նկատմամբ ելնելու եւ բնականաբար նշեցիք դա Ադրբեջան եւ Թուրքիան պետքել են։ Իսկ այստեղ հիմա մենք գիտենք, թե Սիրիայում ինչ վիճակ է տիրում։ Կարող ենք մենք հանկարծ գործիք հանդիսանալ։ Իրականում պարզապես այստեղ այն դեպքն է, որ աշխարհագրությունը եւ աշխարհակահականությունը դժվարացնում են ընդհանրապես եւ Հայաստանում տեղակայված ռուսական ռազմակայանի եւ այլ, ասենք, եւ Հայաստանի ինչ որ զինված ուժերի ակտիվ ինչ որ տեսականորեն նույնիսկ ներգրավվածությունը։ Մենք գիտենք, որ չնայած որ, ասենք, Ռուսաստանի եւ Թուրքիայի հերթական մեղրամիսի պայմաններում դժվար թե կարելի է պատկերացնել, որ ռուսական ռազմաօթային ուժերը կամ որևէ այլ զինատեսակները օգտագործեն Թուրքիայի տարածքը։ Իրանի դեպքում նույնպես փաստացի ռուսական կողմին ավելի հարմար է պարզապես ռազմատեխնիկական տեսանկյունից օգտագործել իր Հյուսիսային Կովկասի ինչ որ, ասենք, ռազմաօթային բազաները կամ Կասպիացովի, ասենք, միջոցները Իրանի տարածքով, քան դա դրա համար օգտագործել Հայաստանը, որը մի քիչ կտրված է նույնիսկ աշխարհական այդ առումով։ Բայց հետախուզական առումով ես կարծում եմ դա հնարավոր է, դա միջև այդ էլ օգտագործվում է, այսինքն Ռուսաստանի եւ 102-րդ բազան եւ, ասենք, հակաօթային պաշտպանության եւ մոնիտորինգի այդ կայանները բնականաբար գործում են ավելի լայն տարածաշրջանային համատեքստում։ Բանասյան, այ հենց այս նույն թեմայի շրջանակներում վերլուծություններից մեկում այսպիսի մի խոսք արտացի Արսենալ Լազեչեստվեի գլխավոր խմբագիրն էր ասել, որ այս զորախումբը զսպող գործոն կլինի Ադրբեջանի որոշ տակ գլուխների համար եւ միաժամանակ ընդգծել, որ զորախումբը հարցակողական խնդիրներ չի ունենալու։ Եթե մենք տեսնում ենք, որ հիմա Ադրբեջանը կոնկրետ հարցակողական դիրքերից է խոսում, մենք եւ այստեղ էլ ասում ենք, որ տակ գլուխների համար Ադրբեջանի, այդ դեպքում ինչ ֆունկցիաների մասին է խոսքը այստեղ։ Մենք ի՞նչ ենք զսպում Ադրբեջանի եւ ես կարծում եմ այստեղ պարզապես այդպես կոչ դիվանագիտական, ասենք, ինչ որ արտահայտություններ հասկանալ է, որ ամեն ինչ կախված կլինի ռազմական հնարավոր գործողությունների ընթացքից։ Հասկանալի է, որ առաջերտին եւ այն ֆորմատը, որը որ կա, նաեւ տեսականորեն հնարավորություն չի տալիս, ասենք, եւ հայկական եւ ռուսական զորքերին լայն ինչ-որ հարցակողական գործողություններ անել կամ թուրքական կամ ադրբեջանական ուղղությամբ։
ծառայությամբ, պաշտպանական հնարավոր է, բայց մյուս կողմից նաև հասկանալի է, որ եթե քաղաքական որոշում ընդունվի եւ այդ, ասենք, զորամիավորումը մասնակցի նմանատիպ ռազմական գործողություն, ապա ինքը հետագայում կարա նաև ուժեղացվի եւ Հայաստանի զինված ուժերի որոշ ստորաբաժանումը եւ նաև Ռուսաստանի առնվազն հարավային ռազմական օկրուգի, ասենք, ստորաբաժանումով, այդ դեպքում կարծում եմ հասկանալի է, թե թվականակը իր դերը կխաղա եւ ինչ ձեւի ընթացք կունենան Ադրբեջանի համար նմանատիպ գործողությունները։ Հայաստանը հապ կանդամ է, ինչ ներխանգարում, որ հենց այս հապ շրջանակում այս համագործակցություն տեղորինա և նոր ինչ-որ բաներ չստեղացվեն։ Իրականում այդ երկու խնդիր կա, առաջինը մենք գիտենք, որ հապ կա, այդ կանել կայացած կազմակերպություն չի, և իրականում գոյություն ունի ոչ թե մի հապ անվտանգության տարածք, այլ առնվազն երեք, Կովկասյան, Կենտրոնական Ասիական և Եվրոպական Ռուսաստան Բելարուս։ Եվ չնայած որ նաև այդ տերմինալոգիան, որը օգտագործում այդ պայմանագրում, այդ հապկի վրա նաև և շեշտադրումներ կան, և հղումներ կան, և դրա հետ կապված, բայց հասկանալ է, որ նույն ձևը, ոնց որ ասենք Հայաստանի համար կամ Բելարուսի Ղազախստանի երկողմ հարաբերություններն են կարևոր, նաև այստեղ մենք հասկանում ենք, որ հապկի իմաստը Հայաստանի համար դա գլխարովապես կամ գրեթե բացառապես դա երկում հայ-ռուսական հարաբերությունը։ Հետևաբար նաև կարծում եմ, որ հասկանալի է, որ սպասելիքներ, որ ռազմական գործողությունում ինչ-որ Ղազախստանի հետևակը կամ, չգիտեմ, Տաջիկիստանի ինչ-որ կմասնակցեն, դա ավելի քան ոչ իրատեսական։ Հետևաբար մնում է երկում ֆորմատը։ Այսինքն դուք այս նոր նախաձեռնության մեջ լավ բան եք տեսնում, և այն մտավախությունները, որ հիմա որոշ շրջանակներում հնչում են, ահա ուրեմն Հայաստան ինչ-որ մի բան պետք է Ռուսաստանին տա սրադիված, ինչ-որ հնարավոր արդեն տրվել է, և այստեղ հույս կա, որ հայկական կողմը այս նաև պայմանագրի առումով հնարություն կունենա որոշ չափով արդիականացնել նաև իր զինված ուժերի զինանոցը, բացի դրանից նաև ինչ կարևոր է նաև այս էֆեկտիվ այս զորախմբի օգտագործումը հնարավորությունը տալիս ավելի լայն և ավելի մեծ քանակով պետք է գում զինված ուժեր օգտագործել, օրինակ Արցախյան ուղությամբ, այսինքն երբ որ դու ունես վստահություն, որ Թուրքիայի կամ Հայաստանի հյուսիս արևելյան սահմաններում հնարավոր է նաև ռուսական կողմի աջակցությամբ դա ապահովել, դա հնարավոր, բայց նաև դրա հետ մեկտեղ եւ շատ լավ հասկանում են այն բոլոր, ասենք, մտահոգությունները, որոնք որ կան Հայաստանի հասարակության մի մասի ներսում, եւ դա ուղղակի արտացոլում է այն լուրջ ճգնաժամը, որը որ կա նաև արևմուտք Ռուսաստան, հատկապես ուկրաինական ճգնաժամում, և դա անխուսափելի ստեղծում է համապատասխան ֆոն, և ասենք այդպես կոչված արևմտյան կողմնորոշում ունեցող լրատվամիջոցների կամ հասարակական դաշտի, և դրա այդպես կոչված հակազդեցությունը պրոռուսական չակերտներում շրջանակներից, դա այն մթնոլորտն է, որտեղ որ մենք պիտի աշխատենք։ Եվ ծրագրի այս մեր զրույցի վերջում մի ոչ պակաս կարևոր հարցի կխնդրեի անդրադառնայինք արդեն մեր ներքին, հա, այո, դաշտում։ Վերջին օրերին շատ է քննարկվում պաշտպանության նախարարության նոր ներկայացված նախագիծը, խոսք այն 1000 դրամների մասին է, որը որ պետք է մենք փաստորեն աշխատողներս մեր աշխատավարձից պահենք 2017 թվականի հունվարի 28-ին, եթե հասկացվում է, ոչ այդքան ցանկալի հետևանքով զինծառայողների օգնելու համար։ Տեսեք, ես հիմա ոչ թե ձեզ ուզում եմ բարոյական կողմի մասին խոսենք, իրավական կողմի մասին խոսենք, այլ ինչ է սրանով, ինչ մեսիջներ է, ինչ հաղորդագրություն է մեզ սրանով տալիս պաշտպանության նախարարը, որ ազգբանակ հայտարարությունից հետո մեզ պատրաստում են կռվի, այսինքն մենք սրանով պատերազմի ենք պատրաստվում։ Ну, առաջինը, բացի ձեր նշած մեսիջից, մի այլ մեսիջ նաև մենք տեսանք, որ ցավոք սրտի կամ նախկին պաշտպանության նախարարի ժամանակ, կամ նոր ներնշանակ պաշտպանության նախարարի ժամանակ մենք ունենք խնդիրներ եւ ինֆորմացիոն եւ հասարակության հետ աշխատելու առումով պաշտպանության նախարարից, որովհետեւ այս, ասենք, նախաձեռնության ընթացքը եւ նաեւ քննարկումները ցույց տվեցին, որ ոչ միայն տեխնիկապես խնդիրներ կային, այլ նաեւ դրա լուսաբանման եւ ներկայացման առումով, եւ ես կարծում եմ, դա այն լուրջ խնդիրներից մեկն են, որոնք որ կան։ Ինչ վերաբերում արդյոք պաշտպանության նախարարությունը պատրաստում է, ես կարծում եմ, որ մի քիչ այս առումով միամտություն կլներ հակառակը պնդել, մի իրավիճակում, երբ որ փաստացի մի քանի ամիս առաջ մենք կանգնած ենք
iarcă voș la în amasta, băt sâzăr cam micin asticiani razmacan gortogutuner întâțcum întânapes. Aia voș tesaneli apagaiom, savuk sarte hakarak tarbirak mengchenkunanelu da hascanale. Hazarakutuna chitzankanum, banacanabar militarizatsvats inchvor mtnelortum aprel, băt vorpes masnaget vor zbavuma, iev Qarabaghan hartsov, iev razmakhakan ais intenerov savuk sarte vorve pozitiv inchvor spasumneri masin ես չեմ կարող ասեմ։ Հետևաբար դա այն իրականությունը, որը որ մենք կարանք որոշ չափով բարելավենք, բայց որից որ մենք չենք կարող հրաժարվել։ Իսկ չեք կարծում, որ համայն դեպս նման նախաձեռնությունները ինչպես են ընկալվում դրսից նույն Ադրբեջանի կողմից, եթե տեսնում են, որ այսինքն մեր նաև մենք դրանով բացում ենք մեր բյուջեն, ինչքան կարող ենք ծախսեր ունենալ, եւ սա մի քիչ լուրջ տպավորություն թողնելու ձև է։ Ես դեզ ասեմ, տեխնիկապես առումով Հայաստանի զինված ուժերի, ասենք ռազմական ծախսերի, ասենք հաշվարկ հատկանել դժվար բան չի։ Ոչ ադրբեջանական կողմի, ոչ էլ մեզ, այսինքն նույնիսկ ասենք միջին ինֆորմացիա ունեցող ոչ ռազմական փորձագետները կարան դա այդ հաշվարկը անեն։ Առավել եւս մարդիկ, որոնք որ մասնագիտությամբ դրանով զբաղվում։ Այո, դա ցույց է տալիս, որ Հայաստանին բավականին դժվար է այդ ֆինանսական առումով այդ մրցավազքին մասնակցել։ Մյուս կողմից նաեւ ոնց որ ես հասկացա, նոր ռազմական ղեկավարության համար չափազանց կարևոր է ի սկզբանե դրական ինչ որ կապ ստեղծել հասարակության եւ ասենք զինված ուժերի եւ ես ի սկզբանե ասեցի, որ խնդիրը եղավ այն, որ կամ շտապեցին, նո այն որ այս կամ այն ձևով այս նախաձեռնությունը իրագործվելու է, ես համոզված եմ, որ նույնիսկ այս բացական ինչ որ մտնոլորտին կարծում եմ եւ տեխնիկական եւ նաեւ քարոշչական առումով աշխատանք արվելու, բայց դա նաեւ պիտի օգտագործվի այս նաեւ դասերը հետագայում, որտեղ ոչ միայն ասենք այդ 1000 դրամի պատմությունը լինելու, պաշտպանության նախարարությունը լինելով ամենագլխավոր նախարարությունը մեր երկրում, ցավոք սրտի եւ դրանով իսկ միշտ լինելու է եւ ուշադրության, եւ քննադատության, եւ նաեւ ինչու՞ չէ նաեւ աջակցություն սպասող կառույցներից մեկը։ Շատ շնորհակալություն, ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Կովկասի ինստիտուտի փոխտնօրեն Սերգեյ Մինասյանի հետ։ Շարունակենք ծրագիրը։ Զինծառայողների կյանքին կամ առողջության պատճառած վնասների հատուցման մասին օրենքի նախագծի շուրջ 3 հորդանում կարծիք հայտնեցին անգամ ամբիոնից հազվադեպ ելույթ ունեցող պատգամավորները։ Հանրապետական պատգամավոր գեներալ Սեյրան Սարոյանը, որն ամբիոնին վերջին անգամ մոտեցել էր մոտ 2 տարի առաջ, ընդդիմադիրներին հորդորեց կողմ քվեարկել քաղաքացիներից ամսական 1000 դրամ պարտադիր կարգով գանձելու իշխանությունների նախաձեռնությանն ու չքննադատել նախագիծը ներկայացնող պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանին։ Գյուղ չկա, որ շուն չլինի։ Հանրապետական պատգամավորն այսպես հակադարձեց ընդդիմադիրների այն հայտարարություններին, թե բանակում թալանչի գեներալներ կան։ Նախկին զինվորականը, սակայն, վստահեցրեց, որ բանակից գողացողները անպատիժ չեն մնում։ Հանրապետական կուսակցությունում բանակի ներսում գողությունների մասին խոսելիս հայտարարում են անուններ ասեք։ Լեռնային Ղարաբաղի խորհրդարանի նախկին պատգամավոր Ազատ Ամարտիկ Վահան Բադասյանը պնդում է, որ անգամ ապացույցներ ունի և պատրաստ է հրավերի դեպքում իրավապահ մարմիններին դրանք ներկայացնել։ Բադասյանը, սակայն, կասկածում է, թե իշխանությունը նման քայլի կգնա, հատկապես որ այժմ իրեն համոզում են չխոսել բանակում կատարվող չարաշահումների մասին։ Ռուզաննա Ստեփանյանն է զրուցել Բադասյանի հետ։